Վանաձորում հանգրվանած Վիքի ճամբարականները հյուրընկալեցին Հայաստանի առաջատար օպերատոր Վիվասել MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Կիրիկյանին, ով այս օրերի ընթացքում իր աջակցություն ներբերել և ծիծեռնակ ճամբարն ապահովել էր ինտերնետ կապով, ինչն էլ նպաստել էր, որ Վիքի ճամբարն իր բուն նպատակին ծառայի, այն է համացանցը հարստացնի հայկական բովանդակության նյութերով։ Իրենց թիրախում գա շատ կարևոր մտածելակերպ, թե ինչ կարող ենք անել, որ մեր անունը, մեր երկրի անունը, մեր ինքնության մասեն ավելի հասանելի լինեն լուրերը, դերգությունները բոլոր աշխարում համացանցի միջոցով, եւ իրենց այս խնդիրը վերցրել են իրենց վրա, ու դա բավականին ոգևորիչ կապար մնի եւ խնդիր մնի։ Ճամբարի գլխավոր նպատակը արևմտահայ դպրոցականներին և ուսանողներին հայկական Վիկիպեդիայի կազմման աշխատանքներում ներգրավելն է։ Ճամբարականները 14 օր անընդմեջ աշխատում և խմբագիրների օգնությամբ համացանցին են հանձնում Հայաստանի և հայ ժողովրդին նվիրված հոդվածների հրապարակումներ արևելահայերեն, արևմտահայերեն և այլ լեզուներով։ Ու երևում է, և հատկապես ալ իրենց պատասխաններից, որ իրենք լուրջորեն շատ լավ դրամատրված են և հավատում են այն կաղապարին, որ իրենք ներդրում են հիմա ունենում, որ ավելի հասանելի ու ճանաչելի դարձնեն հայոց վերաբերվող դերգությունները Wikimedia-ի միջոցով և հատկապես հայերեն լեզվով և հատկապես արևմտահայերենով և արևելահայերենով։ Վիկիմեդիա Հայաստանի Վիկի ճամբար 2014 ծրագրի կարևորագույն և հրատապ խնդիրներից է առանձին արևմտահայ Վիկիմեդիայի ստեղծումն ու հարստացումը։ Արևմտահայերենն ընդգրկված է անհետացման վտանգի տակ գտնվող լեզուների, Միացյալ Ազգերի կրթական, գիտական և մշակութային կազմակերպության, UNESCO-ի ցանկում, ուստի արևմտահայերեն Վիկիպեդիայի ստեղծումը կնպաստի արևմտահայերենի պահպանմանը։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն Այսօր, Լոռի։